մինչ տեսանյութ դիտելը, բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Կայլարա, դիմակը թանի ու պրշտա դուխով, մեզ կորոնա չի կպնի, հայեր ճան դուխով, մենք բոլորով միասին հաղթելու են շունով, մի վախեցեք հայեր ճան, Նիկոլը մեզ հետ է դուխով։ Արևտուրները մենք դադարեցնում ենք, դիմակները մենք հանելու ենք, գումարները խնայելու ենք, առանց ծեռնոց իրար բարևելու ենք, վրշտալուց հետո առողջություն ասելու ենք, կարևորը սխտորը կա, արաղը կա, ուժը կա, դուխը կա, էլ ինչ ա պետք, հերիքաբոր, մերսի քեզ, Փաշինյան Նիկոլ։ Փրշտա, փրշտա, փրշտա դուխով, հայեր, հայեր, հայեր ջան, դուխով, մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։